Ռեփ կատարողները իրենց երգերում հպարտանում են իրենց առավելություններով։ Ձեզ ենք ներկայացնում պատմության մեջ առաջին ռեպը, որտեղ ռեպերները գլուխ են գովում իրենց թերություններով եւ չհարգված լինելով։ Լոխ ռեքերսը եւ ՉՄՕ production-ը ներկայացնում են։ Այս երգը մեր մասին է, ՉՄՕ-ների զանում, ինչքան ՉՄՕ կատարողները բարձրացնում։ Չեմ տեսնում ձեր ձեռքերը շմոներ, դավայցի մեզ երող, խոպել, խոպել, եչ, գնաց, ահա, բարև ձեզ եմ շմո եմ, ու հավայի գյատա եմ, ու մեր տուչնում բոլորը իմ վրա թկում են, իզ ես միշտապում եմ բոլորին ու հավայի կծում եմ, հա, ու մեր տուչում ես պեսա, պայտի վուվլո եմ, վուվլո, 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 ովեմ եմ, վուվլո, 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 Լուշիկ եմ ու պես ամբարդն եմ ու պամա զոնկաչը տավինչը տարնում եմ զոնկաչից համա ասում եմ կնգաս ես ենտարպում եմ կնգաս անում նա ամդա ինձ ասում են դրյապտա, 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 ինչ են ինձ ասում, դրյապտա, դավայց ինչ են ինձ ասում, դրյապտա, բացրած եք ավելի, Անունս փոխածա, անունս աղասա Աղասա, աղասա, աղասա Աղասա Չմոներ forever Տերմերս Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shant Digital TV հավելվածով։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի 2 հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։